Բարևձեզ, Ստեփան Սամվելյան. Այսօր ամենա թեժ թեման Պեմզաշենում կատարվածն է, ասենք, տեսեք, միջև Պեմզաշենը ապարան, հիմա Պեմզաշեն, հետո ասենք Լեզուս Պապանձյան մի ուրիշ տեղ նմանատիպ եւ ավելի դաժան բան լինելու։ Քանի որ մթնոլորտ է, որը ձևավորվել այս 4.5 տարիների ընթացքում, այսօրվա տգետների կառավարության իշխանության ընթացքում, օրինակ այս ոստիկանների աշխատավարձի բարձրացնելը, ամեն ինչը մի պայման է դրած, որ Նիկոլին պաշտպանեն, Նիկոլին քննադատողների ձերբակալեն, կոխեն բերդերը, չգիտեմ, ամենամեծ դաժանության ենթարկեն, ու վերջ, ուրիշ սրանք անելիք չունեն, ինչ ունեն անելիք, տեսեք 4.5-ա իշխանության են, բայց 4.5-ա մեջ, դուք չեք իմանում, Աշոտյանին նոր եք գլխենք, որ Աշոտյանի վրա գործեք հարուցում, չեմ էլ բացառը, որ կարող է մինչև քենադու սպանությունը բարդեք Աշոտյանի վրա, ինչի համար է գործ հարուցել, բայց 4 տարի քնած էիք, դրել է ձեր գնահատականը տալիս է, դուք էլ մուռ եք անում, դուք մուռանող իշխանություններ եք, ուրեմն ես նաև մի բան ասեմ, ժողովուրդ ջան, ճիշտնասած աշխարհում մեզ ամենախելացի ազգն են համարում, բայց որ մենք այդքան անընդհատ խաբնվում ենք, ես չգիտեմ այսօր դպրոցում ինչ մաթեմատիկական ծրագրեր են անցկացնում, բայց տեսեք, ուրեմն ասում են գնաճը մեր պետության մեջ կազմում է խոսքի 18-20-30%, 580 դրամանով երկու տարվա մեջ ձեթը, հիմա դուք գնում եք խանութներից 1200 դրամ, հասարակ մի օրինակ բերեմ, այդի քանի տոկոս է, հլա ասեք հասկանա, վերցրեք մակարոնեղենը, 250-ից 300 դրամ էր, հիմա գնում եք մոտավորապես խանութներից 500 դրամով, այդ մի 10-15% է, ես չեմ հասկանա, մեսի հավասար է նրան, որ ասեն 4 անգամ 4, Նիկոլն ասում է 44, ժողովուրդ, դուք պետք է ընդունեք, որ 44 է, այսի դրան է հավասար, լավ, ինչքան մենք պետք է խաբնվենք, տեսեք ինքն ասում է, որոշներն ասում են 40,000 դրամանոց թոշակը, թոշակառուներին սպասում է սով, 40,000 դրամանոց թոշակին 3,000 դրամ ավելացրել են, ստացվում է, որ մոտ 80% թոշակը բարձրացել է, այդքան խաբնվել, գիտեք ինչ, սրանք բոլորը աշպարարներ են, երևի թե խապելով մեզ, այդ մեր պետությունը տանում են առաջ, ու ոչ մի բան չանելով, եկել են դագաղներով, սպանել են ամեն ինչ, սպանել են տնտեսություն ու վերջ, ասված նորից Լեզուս Պապանձվի, այսին մեր բոլոր երեխերքին, Հայաստանի Հանրապետության բոլոր երեխերքին է սպասում, գոնե քննելուց հիմա պարզած է, դռները փակ պահեք, բոլորին է սպասում, այս սովը բոլորին է սպասում, ու այս տգետնը, տեսեք ասում է, հիմա ես չեմ հասկանում, Նիկոլին չի մար ասում, Ալիևը աղկա, տականկա, չգիտեմ ինչա, բայց Էրդողանը պուպուշը, ասենք գրագետ է, հրճվում է դրանով, ինչ չի համար, արդյոք սա նոր պատերազմի բան չի, չնստենք սպասենք նոր պատերազմի, ես այս տգետին չեմ հասկանում, այս տգետ քաղաքական գործիչ կոչվածին, հիմա ես ուզում եմ մի հետաքրքիր բանի անդրադառնամ, իմ պատկերացմամբ, իրոք սա մուրհանել է սեփական ազգից, տեսեք արդեն 25 տարի Լևոն Տեր-Պետրոսյանը թոշակի է, 25 տարին անում է մոտավորապես 300 ամիս, դե սրանք Թավշյա հեղափոխությունից հետո փետրվարի սարկին 31 օր, չգիտեմ հիմա տարի 12 ամիս է, թե ինչքան է չգիտեմ, բայց 300 ամիս և 400 միլիոն և ավելի մենակ թոշակ է ստացել, այդքան ինչ ես ուզում Լևոն Տեր-Պետրոսյան, դրան էլ գումարած իր այդ անվտանգության աշխատողները, իր ծառաները, այդ ամբողջ գումարը, որ դրվել հենց, ասենք, եկել այդ իշխանության, այդ տգետ, հենց դրվել միայն տնտեսության մեջ, հենց կոնկրետ, ասենք իմ սիրելի Արարատում, գոնե 250 հոգի կաշխատեին, գրազ եմ գալի քո հետ Լևոն Բերդիր Արարատում, ես քեզ հետ կապացուցեմ, դու ինչի համար, հանուն ինչի, այդ թոշակը մեր բյուջեին, մեր ազգի վզին նստել ես, ինչի համար հանդուք,
Հնացա իմանամ, քանի էն էլ որ դու ասում ես իբր դեռևս առաջին պատերազմի սկզբներին ես հասկացել էի որ բան Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է եւ վերջ եւ հասկանալով հանդերձ տարար այդքան զոհ տվեցին։ Հենց դրա համար դու ինչի՞ համ այդ թոշակը ինչի՞ համ ես եկել դեմ երկրիվին։ Ու դու ծնեցրիր քո այս քո հաջորդին, որը առ այսօր մուրը հանում։ Եվ եթե դու լուրջ քաղաքական գործիչ լինեիր, ուդենայիր ձերբադածել իբր բռնապետական բուրգից, դու 2008-ին կանեիր, ոչ թե կփախնեիր, կփախվեիր քո տան մեջ, քո այդ դղյակում, որը որ քեզի տվել են։ Չգիտեմ ինչ մոմենտով։ Հետո մի բան էլ հարցնեմ, Լևոն Տեր-Պետրոսյան։ Անցյալ անգամ ասելուց հետո գնացել եմ Կայրանում, ինձ մեկը մոտեցավ, ասում է ինքը Տեր-Պետրոսյան չի եղել, ինքը եղել է Խալիլյան, Լևոն Խալիլյան, դու քո ազգանունը եղել է Խալիլյան, ինչ որ ձեր հայրը Հակոբ Խալիլյանը Սիրիայում, ինչ որ ես իմ չգիտեմ հակահայկական ինչ քայլեր արել, այնտեղ էլ մեր հայրը բռնել են, նստել են Էշի վրա թարս, իբր ես չգիտեմ ճիշտ է թե չէ, մեկը Պետրոս Ղազարյանի հետ մոտիկ էր, գնա ասա սուտա, թարս են նստել, ու դե տգդիմ մանա է գելի, ու դու որովհետև դուք բոլոր ձեր թիմակիցներով խսան փլուզումից հետո աբիժնիկներ եք եղել, 150-120 ռուբլիով աշխատավարձ եք ստացել, ձեր ընտանիքներն եք պահել, ու մեկ էլ տեսար չտեսի նման, եկաք ընկաք անկախ պետություն, պետականություն, եկաք ընկաք իշխանության վրա, քարուքան տարիք մեր տնտեսությունը, սեփականաշնորհեցիք, դուք գործարար աշխարհ չեքեր ունեցել, սեփականաշնորհեցիք, արենդով տվեցիք սրան նրան, ու բայց որտեղ էս, ասեք որ սուտ է, որ դուք բանկ չունեք Ամերիկայում, տուն չունեք ընդեղ, էդ էլ ազ Հնադարյան, չգիտեմ որտեղից փոխանցել են ձեր մեծերը, ձեր նախկինները եւ այլն, ես ուզում եմ հասկանամ, էդ ճիշտ է որ դուք Խալիլյան եք, ոչ թե հետո թե ինչի համար փոխեցիք Տեր Պետրոսյան, ինչի համար ասենք այստեղ խառնակշական տարբերակները, մեկ էլ գիտեք ինչն է մեզի խանգարը, միշտ խանգարը է սև պիարը, օրինակ արտախորհրդարանական կոչված վերջերս լսում եմ մի վիժվածքի նույն ձևով վիժվածքի, ով ասում է իբր մեր լեռնամետալուրգիան, մեր ես ինչը, մեր այն ինչը, Ալկաշ տականք ֆրանսիական արախ օղի խմող հարբեցող մի վիժվածք, այն մամայի արգանդը չորանար, որ ձեր նմաններին լուս աշխարհ բերեց մեր երկրի, մեր ազգի համար որպես չարիք, որպես դժբախտություն, էդի դուք եկել, էդի Աստված ձեր դեմը բերելու է, ինքը արդեն գիտի ես ում մասին եմ ասում, ուրեմն լեռնամետալուրգիա, ժողովուրդ ջան, էդ ինչ է նշանակը, մետալուրգիա, մենք ինչ երկաթուհի հանքեր ունենք, հանք արդյունաբերության ոլորտ ասես էլի կա, հասկանամ, արա այ Ալկաշ, գալիս ես ու Նիկոլեսկովը, մի հատ էլ կար, քո կուսակցությունից էր, ոնց որ թե բանը Սուրեն Սուրենյանց, էդ էլ աղքինում չկար, հիմա հելերա, որ վեգալում ես մետրով չափում ես, սրանք բոլոր ասենք ֆիզիոլոգիական շեղումով ծնված են, կամ ես վերջերս բանն ա խոսում, ոնց ինչպես կարելի ա գնահատական տալ, ասենք էդ Հրաչ Հակոբյանն ասում այ նախ մեղադրումը նախկինում 90-ականների այդ կրված հերոսներին, զոհվածներին, մենք ագրեսոր ենք եղել, իրոք էլի ճիշտը, այդ տղա գնա դու Ամերիկայում տրճգալով քեզի բասենու պարի ամառը, քո անելիքն է դա, ուրիշ ինչ կա, կամ ոնց կարելի ա ժողովուրդ ջան նմանների բարակույտին ուշադրություն դարձնել, այս վիժվածները մեր ազգին արդեն տանում են դեպի ճորտատիրություն, Նախնադարյան համայնական հասարակարգ, ուրեմն հիմա ես մի հատ հետաքրքիր բան ասեմ, այդ հանրահավաքների ժամանակ մի հատ նան եկար, ես ճիշտ է սուտ լսացել եմ, որ էլի Խաչատուր Սուկյասյանի ասենք անձնական, չգիտեմ, իշխանական անձնական ստրուկ լրագրողը, ես ամենևին չեմ էլ պաշտպանում, ինչ որ մեկի ցույց տվեց, թե ոնց է Լևոն Քոչարյանին անդադ, բայց դեր կինը ինչի համար է գնացել Ամերիկա ծնդաբերելու, ինչու չգնաց Արցախ, ինչու Երևանում չծնդաբերես, ուրեմն քեզ հիմա բացատրեմ, նանե, ինչու, դու հարցը տուր այն մարդուն, ով 10 տարի երեխա չունենալով հանդերձ, էր կինը, կնոջը թրծել է արդեն ստեղի էր, թրծել է Ամերիկա, որպեսզի երեխա ունենա, Ամերիկայի քաղաքացի դառնա,
U anelochov banov en anelochov u mit ko shefere misht vakhetelen yerpor madelen irak kafedere khmelu et arkashnere misht vakhetelen vorovetev hzor en zamanakva azgin et azgin vakhnogh takanknerin ege du dran hartsra grik ter gazaryan gnatelan de vorpisinde apaga unna vorov hayastanum apaga chka hatkanum ek ay nanek hedit es inchen batsadren Մեկ էլ ես ուզում եմ անպայման դիմել ընդդիմությանը։ Ես չգիտեմ ընդդիմության որոշումը վերադառնալ ազգային ժողով, այո, պայքարի տեղը ամբիոնա պիտի պայքարեն, կարող են նաև ծեզել ու դեն դեղ չգիտեմ, բայց դեզ մեր արջիկումն եք, մտ արջիկում գոնե մի մտեք, շրթվեք ժողովրդի հետ, դուք ինչ եք ուզում, որ ամբողջ ժողովուրդ կանի մոտ 200,000-500,000 մարդ, Gana Nicole Agarji Bărdi Radani, gata de ciocelo contra Iasi, de ege, dar stec mediet gri regavar, așa dang tare, jovă vărtet, bolor sranții să zumem bacigide, nu încă o căcangne. U, miș, moratec, te stec, în zanii țaraș, șad la hoset, parom pedruțeană, nachin, vosticanțeană, așa dang, ciști gana adagan tovet, pe mtașini nu catarvațin, լավ ուշադիր լսում էի, ասում էին Թուրքիայի հետ առևտուր, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանը, մենք ասենք կոնյակը ուղարկում ենք Ռուսաստան, գինին, չգիտեմ, պտուղ բանջարեղենը, պահածոները, մենք դա կոչվում է առևտուր, իրենցից գնում ենք ուրիշ ապրանքներ, դա կոչվում է առևտուր, դու Թուրքիային ինչ ունես սախելու, դու Թուրքիային ինչ ունես, Թուրքիան ոչ կարա դառնա մեր ազգի բարեկամ. Այդքան մի խապնեմեք, ասեք ինչ ունեք, պամիդոր պետի ծախեք Թուրքիային, ինչ կոշկեղեն պետի ծախեք, ենք հեսա միանգամից բարեկամանալու է, լսի մեր ամբողջ ազգի գլխին, այս տները, ինչքան տներ, որ սարքում են, դրանց մեծ մասը թուրքերիննա, Նիկոլ Էնձևի մթնոլորտ ու ստեղծեցիր, ամբողջ ազգին կոխել ես ոգելիչ արաղի շշերի մեջ, բոլորին հարպետող է դարձրել, բոլորին խաղամոլ է դարձրել, դու են տղեն էիր, որ ասում էիր կազինոները եվ այլն, ու դու Էնձևի իրավիճ, մենակ աղքատ երկրի ժողովուրդն է, որ գնման նման քայլի, որտեւ չգիտի ինչ անի, այ վիժվածներ, դուք նույն ձևով հազար անգամ եմ ասել վերականգնեիք մեր թեթև արտաբերությունը, 100,000 մարդ, 200,000 դրամով կաշկադեին, իսկ դուք թկած ունեք, դուք եկել եք անպայման մուր անելու մեր երկրից, ու Հայաստան պետությունը, ձեր միակ ծրագիրնա, Հայաստան պետության անունը կփոխվի, կվերանա, դուք կունենաք ձեր միլիարդները, ձեր թուլեքով, ձեր են անդաստիրակերի խերքով ու կվայելեք, իսկ մեր ժողովուրդը, ես չեմ հասկանում, ինչքան պետք է մեր ժողովուրդը համբերի, մի խապնվեք ժողովուրդ ջան, 40,000-ով դուք նախկինում թոշակը գնում եք խանութ, հաշվեք թե ինչքան ապրանք էիք առնում, իսկ հիմա այդքան ապրանք առնելու համար ձեզ 80,000 է պետք, բայց ձեզ մի հատ 3,000 դրամ կծել են, ոնց որ ասենք շանը մի կտոր բան տան, 1,000 ներողություն մի վիրավորվեք, ոնց որ մի դես բան տան ու ասեն, տեսեք Նիկոլն ինչ արավ, Նիկոլը, կամ Նիկոլ ինչ մեղք ունի, աղբեր, աշխարհում է թանկացելա, Նիկոլը ինքը չի էլ հասկանում, ինքը մեղք ունի, թե մեղք չունի, ինչ փորձ ունի էսի, կամ ասենք ասում են Գուրգեն Արսենյանի գործարար, Գուրգեն Արսենյանը ինչ-որ բաներ ասել, թքած ինչ, դու ինչ պետք է ասես, այ գործարար, դու ինչ գործարար ես, ասա հասկանամ, խանութներ ունեք, տվել եք արենդով, փողմող եք վերցնում, դու տնտեսություն եք զարգացրել, դու կարտահանում եք անամ, արա դուք ոսկեղեն ունեք, ոչ մի բան չունեք, դու սեփական հետ, խանութ արեք, ես ոնց որ ես հիմա $50,000 վերցնեմ, 15 ավտո առնեմ, արենդով տամ շոֆերներին, ու իմ անունը դնեմ գործարար, դուք ինձ գործարարներ եք, դուք ինչ գործարար եք, Հայաստանի Հանրապետության այդ ամբողջ մի քանի մարդերով մեկ, գրոշներ, ձեր համար էլի 50 միլիոնա, գրոշներ կարայիք դնեիք, ու ներկացնայիք, ոչ թե այս դուրս գային ասենք Սուրեն Սուրենյան, Ձևոր Շիրինյան, այ ռուսը մեռնում է, դուք եք մեռնում ու սատկում ձեր լավ չլազով հանդեպ, Խերսոնը հետ տվեց, այո Խերսոն, Խերովիսոն, ռուսին պետք էր, ռուսին վաբշե պետք չէր, ինքնահաստատվեցին է դերկու մարդերը, բոլ այլի,
Ռուսը տա գտալի, կամ քեզ ինչ վիժված դուք Եվրոպայում, Ամերիկայում, հայկական աբրանք ունեք, ձեզ ընդ է ոնց էլ քայլող մսակունդ են մեր ազգին ճանաչում։ Կներեք ժողովուրդ ջան, եկեք ոտիլենք, չնայենք ով առաջնորդը, ոտիլենք զատկացնենք սրանցը, մեր ախր մեր տնտեսությունը, մեր երեխերք այնքան խելացի են, որ ուր աշխարհում գոյություն չունի, իսկ սրանք բոլորին կոխել են ոգելից խմիչների շիշը, բոլորին կոխել են նարկոման ուռող մուռողների, չգիտեմ, խումբ են բացել, բոլորին կոխել են բան, իսկ դուք արա, լսեք, Հայաստանի Հանրապետության թիվ 1 տականքներ ու վիժվածներ, լսեք, արա, այ հանրապետություն կուսակցություն, խաչիկ, մաչիկ, գրաչիկ, տաչիկ, չգիտեմ ինչերով, հենց ես ռոպեն մեկ հերթատեսեմ, ելույթ ես ունենամ, Նիկոլի Ամուրսարից, ես վախեմ, հետույքը դրա համար, արա, մռմռեմ, արա,